Հետևորդներ ջան, Տաթևը սունկ ա գտե, այնքան սունկ են քաղել, որ արդեն հետ են գնում, ստիպված, էն էլ ստիպված, բոլոր այդ մեշոկ, սունկա, դույլերը հեն անտեղ, բայց անդադար, անդադար քաղում ենք։ Տաթևն էլ նայեք, սենց գտել ա, չոքե ու քաղում ա։ Ինձ էլ ինձ սունկ պետք չի, տեղ չունեմ։ Մեջքս էլ, շալակս էլ ա սունկ, միայն կարամ դեղին ծաղիկներ քաղեմ, որովհետև գոգնոցս հես ա։ Սունկը լցնեմ ստե, քայլելու ընթացքում կմշռվի, էն մի դույլս էլ ինձ ա սպասում, ընտիր դաշտ, ընտիր, ընտիր ություն կարելի ասել։ Ահա, թեյի ծաղիկներ, Տաթև, թեյի ծաղիկ տար։ Նենց լավ թեյ ա լինում, հələ այնտեղ կան։ Էս ինչ հրաշալի օր էր այսօր, որ լեփ լեցուն են գնում, դատարկ չեն գնում, բայց դե սունկ քաղելն էլ մեծ, տենց գերագույն հաճույք ա։ Ահա, հոպարի տղան էլ ա, գթե նստե մի կետի։ Աշը, աշին երբ տեսամ, Տաթև է, էն կետի վրա ա։ Գնանք դատարկենք, նորից հետ գանք։ Կարող ա նենց ելնում ա, գնում ես չի լինում։ Կամ հանցած ա լինում։ Հա։ Հա, կա։ Փորձենք գտնենք։ Չկա։ Նենց էլ կանաչել ա, ասա որ չկա։ Ինչ ես տենց կանաչ։ Բա ծաղիկները հրաշք են։ Հրաշք։ Ինչ էլ մեծ են։ Լավ թեյացուներ են բերել հետևորդներ։ Լավ թեյի ծաղիկներ։ Գնարբուկն ա։ Թեյ ա, էլի։ Դու էլ քաղի։ Տեղ ունես։ Նես լավ չայ ա լինում։ Էն որ Արթուրն առավոտն ասում էր, ինչ ծաղիկ տենում, փիտն բերում ծախում ա։ Այդ ծաղիկներն են։ Էն որ մենակ Տաթևի մոտ ա ազատ։ Տաթև, էս մեծերին դու ո՞նց չտեսար, Տաթև։ Էն է, նայ։ Քաղի։ Հեյ, լավ, գոնե ես բացեմ։ Դնեմ գլխարկիս մեջ։ Պեդրոյիս երեսը։ Հեսա, քաղ, հեսա, հլը նայ, Տաթև, Տաթև, բուր էր տեծեթը, հե՞։ Ներքև։ Ներքև ինչ կա, այնտեղ անք է կլեն սունկ, Արթուրն է, նայ, քաղելով գալիս է։ Հեսա։ Հե, սրանք ինչի չքաղիր, Տաթև։ Հեսա։ Քաղիր մի հատ կողինը, էս երկու հատը թողեցիր։ Արի, լավ չես քաղե։ Կգաս այդտեղ էլ։ Նորվա քաղածը տա։ Ես ճարեմ մինչև գաս։ Անձրևն է սկսեց մաղել։ Սենց նայենք, դանդաղ գնանք դեպի ապագա։ Էն մեր մեշոկները, վեդրոները էն կողմի վրա են։ կա, չի վերացավ։ Հենց դեղին ծաղիկ է չկա, քաղեմ։ Էս ինչ լավ օրեր, հետևորդներ, մենակ թե անձրև չբռնի, անձրև չգա։ Հա, կիսաամպած, մռայլ եղանակ է։ Էս ինչ ա պահկվել ստե, էսի հինը արդեն։ Ստե մնացե, հնացել ա սնկերը։ Հինը չեն տեսե, որն է որ մնում ա, արդեն հնանում ա։ Քաղելու պիտանի չի։ Էլի դեռ աշկներս գետինն ա։ Գնում ենք դեպի մեր դույլերը, բայց դե նայում ենք այսենց։ Աշն էլ եկավ, եկան, հարազատներս եկան։ Այս դեպքում հարազատներ, թշնամիներ չէ։ Բեռով բարձով գալիս են։ Հետևորդներ ջան, մի հատ ցույց տամ, տեսեք, մոտիկ-մոտիկ քաղելով։ Մեր դույլերը լցվել ա։ Հոպ, արի ստեղ են դաբոյա բերե։ Մեծ։ Էն որ հա քաղում ենք, իմ մի դույլը ներքև է, էս մեկը, շալակս։ Տանենք դատարկենք, գանք էլի որ հավաքենք, չէ՞։ Նա իստե քաղել էիք, չէ՞ իբր թե։ Չէ, այսպես չեք քաղել։ Չէ, չէ, Տաթև ջան, այդ քո ուղղությամբ ներքև քաղած չի։ Այնենց են քաղե եկե։ Հե, հոպ արի տղա, լավ ա գործերդ։ Ընտիր, չէ՞։ Ոսունք չես լցե թայեր, արա, որ իշնում ա։ Ահա, իմն ա, հետևորդներ ջան, մի հատ տեսեք ինչ ենք արել։ Արթուր, ինչ ենք արել։ Ինչ, սա հավքել ենք, էլ գալիս եք ինչ անենք։ Ցունամի ենք արել։ Հա։ Ցունամի ենք, չի պրծե, չի Էսա կրակ ենք վառում, Ահա, սունկը դնենք վրեն։ ճիշտ ա։ Հա, ապրես, դավայ։ Այդպես ժամանակ է ունենք, միշտ եկել ենք չենք արել, որովհետև մենք մտածել ենք արագ քաղենք, քաղենք, քաղենք։ Մենակ քաղենք։ Շաբաթ օրով ամենաճիշտը էդ ա։ Տո սաղ օրերն է ճիշտ ա։ Քաղող ա պետք։ Ախեն չեք մնացել տունը, հելեք, արեք, հանգիստ, դլնեք։ Նայ, սպիտակ Արտաշատից եկե հասել են, չէ, Արթուր։ Բա։ Եկե քաղում են վայքեչիները, տեղացիները, այսօր մարդ չկա, քիչ են եկե։ Ա, քիչ խոսարեք, ասավորի։ Ոյ, ճիշտ ա, էդ էլ կա, ոյ։ Բա, կարևոր գործը մնացել ա։ Դասավորել է։ Բա, Էդ էլ ա կարևոր։ Մի հատ նայեք, հե, հոպարի տղան ինչ սնկեր ա Հա, քաղե։ Դաբո խորոտ, էր, խորոտ։ դաբո էր բերել, դու ապեր։ Բա, հետո Վերցիմ ճկռան։ տղուն ասի, մա, հո Կոն էլ ա, չէ, դաբո, Երվանդ։ հանգարտ Բայց ինչ չծախես։ եք տես կեղտոտ քաղե, սիրուն փչեք շարեք։ Չէ, ինչ ծախել, հիմա դուք ծախելու եք։ Չէ, էսի գնա, դու չես ծախելու։ Ես այնքան եմ, ես մի քիչ պիտի դնեմ, Քաղել ենք, ուր ծախել։ պիտի դնեմ մի քիչ արցախցիք, մի քիչ չէ ծախեմ։ Հա, բա։ Ես այնքան անդադ գալիս եմ, բայց դնում եմ, ուտում ենք։ Մամա, Հա ջան, արի։ եկա։ Տաթևը սունկ ա հավաքում։ Գործը Էն կողերն է կա, է, էն մի կողն է, բայց Որ։ էսյան հիմա Արթուր որ դե եթանք։ Վերև արժի հետ։ Լսի, ես մի հատ էլի տեղ եմ գնացել, Արթուր։ Այ այն քարերը որ կա, Հա։ տենում ես, այդ այդ կանաչ դոշերով, այդ էս Էթանք, տակով չէ։ ընտիր սունկ ա լինում, երկու կողմը։ Եթանք։ Էթանք ընդե, թե ելնենք քշենք մի քիչ էյան էթանք, նույնն ա։ Եկա անգամ ենք քայլում ենք էլի։ Ախպեր, եթանք, ինչ է։ Այնքան է ծաղիկ եմ հավաքել, այն որ ասում ես խոտերը տենում փրչկում ես։ Դե ճիշտ էլ անում ես, բանի։ Ծաղիկ էլ եմ հավաքել։ Եկա, Մաշոտ ջան, Տաթևից կոչաղությունը բռնե։ Իս ինչ ընտիր սնկեր են, մաքուր, հավեսին քաղել ենք հետևորդներ։ Ախր ոնց եք այդպես մաքուր քաղում, Մարա։ Բացում ես, սունկը տեսար, խոտը տարենյան, նոր քաղի։ Արա ես Էսի քոնն ա, չէ՞։ Որը։ Այսի։ Ոնց անում եմ չի լինում։ Որովհետև Աշոտն էլ ա կեղտոտ քաղում։ Այդ այնքան եմ քայլել, խոտերը թռել, ընկել ա վերրոյի մեջ։ Հա, բացի էդ էլ թռնում ա, է, խոտերը։ Օ, թռնող խոտեր են ստեղ խոտերը։ Այստեղի խոտերը թռնող են։ Հələ ինչքան է տիզ ենք հավքել վրեքներս։ Հա։ Արա մի հատ պոկի, Մարա։ Տիզ կլնի վրաները, զգուշ եղեք։ Չեն էլ հարցնում, կարելի ա, չի կարելի։ Հա, էլի։ Մնալու է ալնի գյանա, հա։ Բա, քաշի։ Չտանես Արտաշատ, այ տղա։ Արտաշատ չկա։ Լիքն ա։ Ոնց չկա։ Տիզ ա էլի հողը լինի։ Մենակ այնտեղ չկպնի, որ չերևա։ Հիմա մազերից մեջ ա մտնում, տեղը գիտի։ Մազերից մեջ։ Վայ արտիր։ Էն է պիտի քոր գա շատ-շատ։ Քորես կջոգես։ Յուղասունք էլ կա, հա, բայց նաս։ Հա։ Էն էլ ա, հոտ ունի մի տեսակ, բայց դե համով ա։ Մեր վայքի սնկերը լավ ասիմ, չէ՞։ Սրանք լավն է։ Հա, գցի էլ սունկ ա, այ տղա ջան։ Արա ոնց լավ չեն արա։ Հա, սնկին վատ կասեն։ Ինչ տեսել եմ, խաղել եմ։ Լավ ես արել, եկել ենք հարձակվելու համար, ոչ չենք եկել պաշտպանվելու։ Բա, Պեն մեկ ով գալիս ա իմ հետ սնկի, լավ քաղում ա, այս այդամ կասեն մեզ էլ տար։ Մեզ էլ սնկի բեր։ Սնկի սեզոնն անցավ, է։ Չի անցել, ով ա ասում անցել ա, որ անցած ելներ ես Արթուրին կասեի, հենց վաղն է գալիս ես։ Սունկը ներքևը կարախոսքի շամպինյոն ելնի ա։ Հա, Բայց էսի ձան հետ հլնում ա։ վերև ա հլնում։ Ցուրտ տեղ էր։ Է, ձունը հալվա վեթասնդեն դել ալել։ Հա։ Ինչքան է քաղեց։ Տաթև, հլնա ինչ արե, ցունամի։ Այս կողմն է կա։ Մի խոսքով այսօր սնկի օր ա։ Տուր նստեմ վրեն էլի։ Էսի մի քիչ սենց արա։ Հա, չէի կարը մի 10 հատ բանանի յաշիկ բերեիք։ Արա ես չպատկերեցի։ Կարանք կառոպկեքի։ Պեդրոն վերցրի, ասի, կեսը որ լցվի, Ծովը, հա։ Բա ես ձեզ չասիմ եկեք արխային։ Արթուր, ինչի ոտն էստեղ եկեք։ Արթուր, բայց դու ուզում էիր այսօր գայր։ Ոչ կտրեսի։ Հա, Արթուր։ Հա։ Տեսեք ինչ Հա? եկել գտա։ Էն որ գիտես բան էի անում, մոնտաժ էի անում, ասի կայն անեմ, պրծնեմ, այնքան են ասում, ասի զանգեմ, ասեմ վաղը եկեք հեթանք սնկի։ Էն էլ դու զանգիր։ Ասի մեզ Արթուրը որ զանգեց, ուրեմն գալիս է սնկի, որ ասի իր սունկ կա, ասի արի։ Անհնար ա չլինի։ Ես ինձ սնկերն հավաքել։ Լավ կար, չէ, Որ է։ Տաթև ստե։ Այդ եսին վեդրոն ա։ Լավ, էսի այն։ Ինչ խորոտի։ Իրան նկարել եմ, են հեչ, արդեն Նա ինչ խորոտ սնկերի է։ Յուղը սնկի պես է ելել։ ով որ ընկնում ա իմ մոտ գալիս ա, պիտի նկարվի։ Մա։ Էտա։ Ինձ մոնտաժ կանես։ Եա, Գզգզված հələ ինձի նայի, Հələ ստե նայ։ Այս, հələ ստե նայ։ հələ ինձի նայի։ Այն օրը որ դու ինձի տենայր, այն որ ավտոն բրթում էինք։ Ոնց որ ես իմ ինչ Տաթե արի շարի, ուր ես էդը։ Դու արի սեղան քից։ Ինքը սունկ ա հավաքում։ Օ, մի բանես լավ արև հելա։ Այդ Հա։ արևն է հելնում, ա սունկը չէ։ Արևը որ հելնում ա, երակը չի երևում։ Չի երևում, հա։ Դեմս չտեսա։ Ես մի հատ նկարեմ գցեմ Facebook, մինչև հասնեմ տուն, որ մուշտարիները գան։ Բա ոնց։ Ես ոնց եմ ծախել։ Այն օրը մեկը տարը դրել էր են իրեք պուլպուլատ։ Հա։ Հա, ես որ կային ընդ դնում եմ, ծախում եմ, է։ Տեսար, լցածը տանում եմ, լցածը տանում եմ։ Ուզել են արդեն։ Այն աղբը քշողը սովորացնողը չզանգեց։ Չէ, անհասանելի ենք, էլ որ դի զանգի։ Հակառակ։ Օրել էս սունկի մեջ եկա։ Բանանի යաշիկ լցավ, արա։ Հա։ Մի հատ բանանի յաշիկը 20։ Հա, եթե մենք հատիս, հատիս, հատիսը սենց սնկեր կա։ Կան կա է, բայց շատ են ընդ հավաք։ Հա։ Այդ սնկի, այս սնկի տեղով ա պալի տարե։ Ես։ Նազ ոնց ես եկել քթեսի։ Ահ, ես դե ինչ կա գիտեմ տեղերը, որդուր ջան։ Այս Վայոց ձորի տարածքում նենց բանի տեղ չկա, որ չիմանամ։ Մենակ բանի սնկի տեղ չգիտես։ Ինչի՞։ Սարի։ Սարի, շամպինյոնի մեջ է։ Այն չգիտեմ, ոչ չգիտեմ։ Այն գառան դմակը Այդ ալա։ շամպինյոնը հենց էլ ա որդնում ա վրաս։ Էս սրանք էլ են էլ որդնում։ Քաղի։ Նայ, էս էլ ա Ինչ է։ որդնած։ Շամպինյոնը չէ։ Անտի կտրեմ։ Էստե, Արթուր, հələ էն ձների տակը եկե գնացել ենք ալագյազ ենք քաղե, ավելուկ, պատկերացրու ինչքան հեռու։ Սաղ գիտեմ։ Մրսանք, ցրտեց, մառախուղ, Ծառանք էլի։ ամպերը գալիս են, թշնամիները գալիս են։ Ոտ։ Ամպերը։ Այս պուճուրները լվաս գցես ժարոմիկը, տաշուսներ, արելի քթա վրա։ Գազ դու, գազ դու։ Տեմպը պայի, մի կդրի։ Սնկի օր այսօր։ Ո՞նց չկա արա։ Դե լավ, այլ որ չկա։ Ալի։ Աշոտ, էսի լցվավ, է, տենց է։ Այս լուսի չանես։ Սրանք կափարիչ չունի։ Հետ ա։ Ցանցեր էլ վերցեիք էլ, արա։ Բերեք, չեր լինի կթալեիք դաշտը։ Դաշտը որ թողեի դաշտը։ Հա, ցանցի յաշիկ կա էլ լիքնա։ Ես բայց մի հատ կառոպկա էլ եմ վերցրել։ Յաշիկ էր, կթալեր։ Էս է, էս ինչա։ Էդի դրա աղբերն ա։ Երեսը շուռ կտանք կլցենք։ Հա։ Բայց որդնած են, է, զգուշել եք։ Հա, դե տունը կչոք։ Քոքունի է արա։ Մրսանք։ Ցուրտ ա։ Էդան քուրքս հագնեմ։ Արա ոտը դնում ես այս ծնկի վրա մի հատ ձեն ա։ Քարի տակ էր էսի։ Այ, չգիտեմ ինչի տակ էր, բայց Բարի չէ թաս կորսվես։ այս թող էսի որ դնենք լուջումա մերնա։ Էլ ինչ կորսվի։ Ուй, մրսում է թող շուրս հոգն։ Ընտիր սնկեր են։ Բա։ Խորոտ, խորոտ։ Բագաժնիկը փակի։ Էլ ո՞վ ա կանչում։ Թշնամիները։ Հա, ամեն մեկը կլանված շարում ա։ Աշոտ ջան, նենց շարի, որ սենց լցվի կողերը։ Դե ալ շարի դե։ Գալիս եմ։ Հրամայում եմ ես։ Հրաման, հրաման։ Սունկան է, կա հələ։ Էս դուր։ Ու չի լղկվե, չէ, մոլադաց դպրոցական սունկա։ Է, վեշտ բանը, որ տվի մենի կանա։ Ինչը, հա, այնի պիտի վերցեինք։ Հա, այն տվել ես պատվալներ, է, որ հիշենք կվերցեինք։ Այն իսկական։ Եվ էս բանը 10,000-ը դու ես փոխանցել։ Հա, օրսն է։ Ի՞նչ։ Արա, եկա որ բան անեմ, քարտից անեմ։ Ես չէր չկարողացի Հա, անել։ որ իմ քարտից անես։ Դեղ մի մատ պապ կա։ Դե երևից քաղ է։ Անձրևը գալիս է։ Լավա, նայ, կողմից նայ, բացելով գալիս է եղանակը։ Մենք էլ նստել ենք, առիթը բաց չենք թողում, հաց ենք ուտում ավտոյի մեջ, մեքենայի մեջ հաց ենք ուտում։ Այ այն կողմից բացեց, այն կողմից է բացում եղանակը։ Նենց որ մինչև Երևան եք, անձրևը կկտրվի։ Հա։ Մեր սունկ հավաքելը շարունակում ենք, հացը կերանք, անձրևը դադարեց ու սնկերն էլ երևացին։ Ամեն մեկը մի կողմի վրա գնաց, հետևորդներ ջան, լավ սնկեր են։ Ասեմ, որ սա շուտ է հելե, դաժե նույնիսկ արևը վառել է, հասցրել է վառի, բայց նոր էլած է։ Նոր էլած է, հա։ Կարևորը որդնած չի։ Դե վերցում ենք էլ սնկի նման բան լինի։ Սենց հավաքում ենք։ Ամեն մեկը մի ուղղությամբ, մի կետի, բայց դե երևում ենք, իրար տեսնում ենք, որ չկորենք։ Վտանգավոր են, արջ էլ կա, քարերը ամբողջը շուռ տված է։ Հետևորդներ ջան, ինչ սիրուն ու միևնույն ժամանակ վախենալու վայրեր են։ Հրաշք է, հրաշք մեր բնությունը։ Սա էլ թթու են դնում, սոյն ա, բլդղանը։ Նենց լավ թթու ա լինում, դալար, հավեսին եղել ա։ Բայց ձեռնոց պետք է հագնենք, նոր քաղենք, համով ա, քեղ են ասում, բլդղան։ Աշոտը հեն ա, ջրի էն մի կողմն ա, Արթուրը գնաց էն կողմ, Տաթևն ու Տաթևը էն կողմ։ Ամպերն է գալիս է։ Աշոտը անցնում է դեպի էս կողմ։ Էս վերևի հատվածով գետը կիսվել է, գետակը կիսվել է երկու մասի, լինում է անցնել։ Հա։ Զգույշ չընկնես, զգույշ։ Հոպլա, եկավ, հասավ։ Աշոտ, գնանք էս սարի դոշերը։ Էս սարի դոշերը հելնենք։ Ո՞ր դոշերն ես ուզում հելնես։ Սարի։ Ինչքան քաղեստից։ Հա, լավ ա։ Դե ինչպես միշտ իմ գործը բարդ է, հետևորդներ, համ նկարեմ, համ անցնեմ, համ, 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 տեսեք, քանի անգամ մտնեմ ջրերը ու գամ, բայց դե էդ ա դաշտը, որի վիճակը, դաշտի մարդու վիճակը, որ եկել ես, պիտի մտնես ջրերն էլ, ցեխերն էլ, թրջվես, հավաքես։ Ստերանք չկա։ Ինչի՞ չի երևում։ Տեղ-տեղ էր։ Տեղ-տեղ տեղումներ։ Էս ա երակա։ Չկա ստե, Աշոտ։ Ստե չկա։ Ինչի՞ չկա, լավ։ Ինչ պատահեց ձեզ։ Տեսնք տեղ չի։ Լվացվում է լեռնային աղբյուրների ջրով։ Հետևորդներ ջան, այնքան դժվար ա, հոգնեցինք։ Մեր թիմակիցները հեն են, նայեք։ Էս են, հա, հասել են այնտեղ։ Մենք էլ Հավես չենք անում։ Հավես չենք անում, որ գնանք։ Էս է։ Հավեսներս չի գալի, որ գնանք։ Արթուրն էլ սարերը տվեհել են, վերևները ձների մոտ ա, նոր տեսանք ընդեղ էր ու հիմա չկա։ Հոգնել ենք։ Այ քնել։ Էն էլ է պպզեն կետին։ Որովհետև մի հատ մեծ երակ ա, ճարեք հավմա։ Էս Աշոտը բան վիճակ ա։ Մենք մոտիկ ենք մեքենային։ Արի էս մասերը սենց քաղելով իջնենք են կողմերը, Աշոտ։ Մնանք ինչ անենք, էլ տղես։ Մեքենան էլ են կողմն ա, բայց անձրև ա գալու էլի։ Սունկ եմ ճարե, էս են, նայ։ Պտ, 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 էթում ա, դե քաղի։ Էս սենց իջնենք ներքևները, Տոթևը եկավ, էն տղան էլ է, էն, դե Արթուրի գործն ա, վա, տուր Արթուրը։ Այս սենց էս մասերով կլինի, քաղի։ Քանի համար ինձ հասցրի։ Մի գնա, մի հեռվացի։ Ընկնենք դաշտերը քեզ ման գանք։ Այսպես կիջնենք։ Յա, որ կորես էլ քեզ որ դիշ ճարեմ։ Հա։ Հետե որ տենջան Աշոտին նախանձում եմ։ Պարկել ա, մի հատ լավ ժայռ ա, գթե պարկևեր են, հավեսին, հանգստանում ես, հել, հել։ Արի այսենց քաղենք։ Հետևորդներ ջան, եթե սունկ չի լինում, ապա ինձ հանդիպած էս դեղին ծաղիկներն եմ քաղում, այնքան լավն են, նոր բացված, այն որ չի վնասվել, չի թափել ոչ մի թերթիկ, ծաղկի թերթիկը։ Քաղեմ թեյի համար։ Հրաշք են, հրաշք։ Հրաշք։ Բա ոչ չքաղենք։ 100 եղանակ փոխեց։ Պահկված սնկեր։ Բա Էն, ինչ ա քաղում։ Հետևորդներ ջան, այս քարերի փշերի մեջ էլ դե գիտեք արդեն ասել եմ, որ ալագյազն է աճում։ Հեսա։ Էլի ինչ ալագյազ կա։ Քաղցր, սիրուն։ Համով սիրուն։ Սենց գցում ես, քաշում ես։ Գալիս է։ Ահա, նորից ճանապարհ ու Տիտ-տիտ։ Էն կողմն է սունկ կա, լավ ա, էն դե հենց։ Գնացիք քաղիք։ Այն Հա, այն կողմն է լավ կա։ Քշիր է թայր։ Հա, Յանն է հենց այս հատվածից լավ սկսում։ Հա, լավ կա։ Հա։ Հետևորդներ ջան, Տնակ է 16-ը մեզ ա սպասում, չի։ Հետևորդներ ջան, լավ սունկ քաղեցին, գնում ենք տուն։ Պատկերացրու, էլ չեն ուզում քաղեն։ Ուզում եք քաղեք։ Չէ, էլ չեն ուզում։ Ասում եմ լիքնա քաղեք, ասում են չեն։ Զալատոյ անտիլոպի օրին ընկել ենք, չէ՞։ Довольно, хватит, хватит։ Մի քիչ էլ ուրիշները քաղեք, բայ։ Նայ, այնտեղ սպիտակ ինչա փայլում սունկը։ Հեռվից հեռու փայլում է, հա, սունկը։ Տեսար։ Այնտեղ էլ ա լավ սունկը։ Հա, սունկը փայլում է։ Զիբիլ է։ Զիբիլ չէր։ Դաշտերին ասենք շնորհակալություն, մեկ էլ ասում, այո։ Մեկ է մնաց, մյուս տարի էլի նորից։ Հա, տարին։ Մենք այն դեմից լավ տեղ ընկանք, է դրա համար լավ քաղ։ Չոր խոտերի տակ էր, չէ՞, հիմնականը։ Այստեղ է լավ ելում, է։ Հա, բայց հիմա ստե կարող է չլինի, Արթուր։ Էնց օրեր։ Կլինի, բայց քիչ, հա։ Բա ինչ տենում ենք սունկա։ Հեսա երազներիս էլ ենք սունկ տենալ։ Աշկներդ փակեք, սունկ ա երևում։ Հետևորդներ ջան, հասել ենք Զանգեր։ Սա սահմանն է, Վայոց ձորի մարզը բաժանում է Սյունիքի մարզից։ Հիմա իշտե երկու քայլ։ Հա, արանքը կանգնել ենք, այո։ Էնա, դեպի էնա, արդեն գնում ենք Վայոց ձորի մարզ։ Անձրև ա գալիս, Արթուրն էլ իջավ, սառը Զանգերի ջուրը բերի։ Վիդեո եմ նկարում, նենց բոց եմ արել, երեկ մոնտաժ անելուց տեսա 2 ժամ խնդում եմ։ Արջը մեզի նոր է տեսը թաղել։ Հա, էլի։ Ինչ ա խաղում։ Սունկ, նայ սունկ ա խաղում։ Այնքան ենք քաղել, գոհ ենք սնկից։ Չէ, սունկ մունկ կլինի։ Տեղ ա նստե արասի։ Գա կտան թռնես։ Կռուգի վրա է իրա սուպերմարկետը։ Էնի հավայի բան։ Կռուգի վրա։ Հետևորդներ, սնկի տեղից եկանք։ Հիմա էլ Մանդակի սարն ենք բարձրացել։ Անձրև էր գալի, բայց դե ցելյաֆոն ենք հագել։ Երկու մեշոկ քաղեցինք ներքևն ա։ Անձրևը կտրվեց։ Ելնենք Ձամբերան ծիլ մանդակ քաղենք։ Այսենց էլ օրներս անցավ այսօր։ Լավ ա, վատ ա, էս ա։ Չենք բողոքում, չենք դժգոհում։ Դե սարը հելել էինք, անձրևը եկավ, որ իջնենք, էլ չէինք հելնելու։ Ելնենք գնանք Արթուրի մոտ։ Լիքը մանդակ ա։ Արդեն թթվի ա մանդակը ստե։ Էս ինչ թթվի մանդակ կա։ Քաշում ես զոխերը հաստ, ծիլ։ Դու ինչ ես դանակով քաշում, քաղում։ Նա ինչ լովեր են լսի։ Այսենց։ Մի հատ ստեղը ցունամի չանեմ ընենց։ Հե՞։ Հա։ Հետևորդներ ջան, համեն տեսակի մանդակ քաղեցինք։ Հիմա ձան մոտ ենք։ Ծիլ մանդիկ են, նոր ձյան տակից ծլած դուրս եկած։ Հավեսին քաղում ենք, հեսա։ Այսենց կարմիր ա լինում։ Ամենահամեղ մանդիկն ա լինում։ Սա ամենահամովն ա։ Ես սա եմ սիրում։ Հատուկ բարձրանում եմ ձյան բերան, որ քաղեմ։ Հլնենք վերև, Տաթև։ Հետևորդներ ջան, եղանակը բացեց, Աստված մեր ձայնը լսեց, այնքան ասեցինք, վայ Աստված ջան, մի հատ արև հանի, բացի, եկել են, քաղում են, ահա, ծիտիկները երգում են, մեր գործերը թու լավ ա, թու լավ ա ասիմ, ահա, լավ ա, մեշոկները հերթով քաղելով, լցնելով, թողում ենք ներքև, բարձրանում ենք վերև, որ այս մասն էլ բարձրանանք, արդեն վերևում ծիլ մանդակներ շատ կան, մի քիչ ուտելու կտանենք, բայց հիմա ստեղ էլի վատը չի, ընտիր մանդակ ա, իսկական եփելու ուտելու։ Չէ, Արտուր։ Հետևորդներ ջան, սա իմ մանդակի մշտական տեղն է, որ գալիս եմ, ստե պետք է այս ծլերի համար այսքան բարձրացա եկա։ Նայեք, սա է մանդակը, էլ էստեղ։ Դե արի, էս փնջերը քաղի, Նազո ջան, այսպես ծիլ ա։ Մարեցնում, որ սրանք քաղեմ։ Ամենահամեղ մանդակը։ Էլ էստեղ։ Սա ծիլ չերեղ է։ Մորթու հով է սա գոլի։ Էն որ էսքան թրջվելը իզուր չանցավ։ Վերջում արդարացրեց։ Ձյան միջից։ Ոյ։ Չեմ թողում ձյունն է հալվի։ Արթուր, էս ինչ ծլեր են։ Ընտիր։ Հե՞։ Ընտիր։ Արագ քաղենք ու թռնենք։ Շունչս է կտրվում է։ Տաթևը մնաց ցնդե։ Տաթև արի ծիլ մանդակ տես, է։ Չի լսում, Տաթև։ Ասում էի, տենաց կստացվի, որ գնամ քաղեմ։ Նայեք, հետևորդներ։ Ահա։ Ամբողջը սենց։ Տաթևը ասում եմ նույն կետի ա։ Ուզում էր հայ հայեր տրորեր։ Էնենց երակա։ Ընտիր է, հեռվից հեռու պսպղում էր։ Նայեք, հետևորդներ, նորելած բուբլիկներ։ Ես տեսա, ես տեսա։ Գնացինք էյան։ Հələ նայ, հես է, Արթուր։ Նո, իր լովն են։ Միս։ Նայ, Արթուր։ Միս են, է, ծանրություն։ Ծանրություն։ Դենես դրեք, որ չջարդեք։ Տաթևը անձրևն է կտրվեց, ցելոֆանը ժամանակ չունի հանի։ Բա։ Լավ անցել ենք, հա, ո՞նց չենք տեսել։ Վերով գնացինք։ Չէ, ես էլ եմ։ Հա։ Ես վերով եմ գնացել։ Նոր տեսա։ Նոր տեսա։ Ու ինչ ծոնր են, չէ՞։ Բա։ Ոստե Արթուր, ասեց էթում ես։ Էդ ինչ սունկ ալնում, այ սենց։ Վեդրոներ, ըստե այնքան չեն է գալի։ Ոստե ճամփա չկա, է։ Վեդրոներով կհավաքես, այդքան սունկ ալնում։ Լավ, հարուստ դաշտեր են։ Ամեն ինչը կա։ Լավ քաղիր, Տաթև։ Ոչ ես թող է։ Էն ինչ շներ են հաչում։ Էն չոբանների շներն են։ Մի հատն է ներքևն ա, չէ՞։ Ինչ։ Մեշոկ։ Այդ բերես սնկերը լցենք փեշդ։ Հա։ Դե այդ մեշոկների վրա հույս դնել չի լինի։ Կարող ա պոկվի, բացվի, թափվի։ Չէ, չի պոկվի, պրոստը արագ են, կարող ա։ Ճղվեն։ Հա։ Բա, Ինչ ասում։ Ամեն մարդ ինքը գիտի, մենք գալի տանում ենք, մենք սիրում ենք մեր համար, մեր ձեռով քաղենք, տանենք։ Թուր։ Օй, այսպես տանջանքով։ Փեշն է, սնկերն ա, պիտի սենց տանենք, չջարդենք։ Վեդրո չենք անե վերև։ Ինչ մանդակ կա, ինչ մանդակ։ Սունկ ճարիր, լավ էլի Արթուր։ Էնա մեր մեքենան, հա։ Էնա։ Գալիս են, որ օգնեն։ Երնեք ձեզ, հասակ է, հասակ է։ Հետևորդներ ջան, մի հատ էլ էս սարի ուրցի փունջը։ Չկա, կոֆե խմել եք։ Դախ չի, հա։ Ապրեք։ Այ, մեր համար կոֆե են եփե, սունկ են եփե։ Լավ ա, էլի։ Ամենահամով բանը։ Արա, էլի իջնելու ձեռը գցել է բան պոկել։ Ամենահամեղ բանը, սունկը դրել են ֆոլգի վրա, կոֆեն, դաշտի կոֆեն։ Էդ իշ մանդակ կար, ժողովուրդ։ Էսան է, սա ձոխ է։ Քաղիկ։ Էսա, դա սա այդ ձոխ էր այդ։ դա։ Քաղել եք գոնե։ Չէ, ես անձրև էր գալի նոր տեսա։ Նոր տեսա, վայ։ Բա մենք նայ ինչ ենք արել, լավ ենք արել։ Ուրա։ Որ ասում ենք էսյանները։ Հա։ Այդպես մեկը ոչ։ Կլնեն էլի։ Աշոտ հələ սենց պահի մի հատ ստե Արթուր, հələ մի վեդրոն բեր էս սնկերը, մի հատ էս հանի, կամանց հանի։ Դու կա մեջը։ Ես կխմեմ կես բաժակ։ Եթե հասնեմ անձի, կխմեմ։ Սունկ ա։ Հա։ Մենք խմել Թող։ ենք այդ ձերնա։ Թող։ Ուղղակի եփավ, եփավ պակսա։ Արթուր, ուրա ձեր սնկերը, անեսը շարի վրեն։ Այդ ցավատան լիստավ այ։ Չէ, ան, Տաթև։ Էդ Այս է, նայ սիրուն։ Էդ ինչ սնկի նայ, ճարիպ տեց հեռվից հեռու երևում են։ Ընդ վերը ինչքան սունկ կա։ Ծով։ Հալ էր գոքրացել, է։ Ապես դե բան։ Վայ։ Ամենագնաց ապե։ Կվադրացիկլ։ Չէ, ջիպ։ Ուռեն։ Ոնց քաշող նորմալ ջիպ։ Հələ նայ ինչ սնկեր է։ Չափսը սաս քշել ուժ, փոսերից, մոսերից։ Դե սունկ ա։ Լավն է։ Բայց ասա արժի, որ ընդ իսկական սնկի տեղ ա, չէ՞։ Որտե՞։ Հաճույքով հավաքելի տեղ ա։ Հա։ Հետո Всё։ դե սունկը ձիգ էր շատ։ Ասա այս քուրս փալախը հանի։ Էնի իջա։ Մեդվեդի մորթին էլ Հա, Իջա, այն ա ուզում հանի։ Մեդվեդի մորթին էլ գցել են, ոյ, շուքից մեռանք։ Լավ շոգ չի։ Իո, ես մեռամ շոգից, էդում կորճոթև հոգնեմ։ Դավց չի, դավց չի։ Ուրց քաղել եք գոնե։ Մի քիչ քաղեիք։ Ուրա կոֆես, Արթուր ջան, մեհելը Թալեսյան կոֆես։ Օխ։ Նստել ես կողը, Հա։ Արա, բայց Ղարաբաղի ուրցը вообще ուրիշ ձև էր։ Էս բա Սրա հոտը շատ անուշ։ Ընտիր ա սրա հոտը։ Էն ավտոյի մոտերը կար։ Որը։ Վալերյանն է։ Հələ։ Նոր քաշի։ Ուրց ա։ Ինքը էս ձևի է։ Լիստոպրակը։ Հենա։ Անքաղի տար։ Ան, տաթե։ Վալերիան կա էլ։ Արա, մի քանի տակ։ Սենքի հոտը եկավ։ Էդքան սունկ է կեփե։ Հա, եկա, էս կրակը բանա։ Արա 9-րդ զաստավ։ Հում լխ աշկերեքա։ Ուրց կար, մի հատ սարկար սա ուրցը։ Սա վաղ ուրցով չայ էի խմել։ Ես է որ չայ չէի խմեմ, չէի սիրեմ։ Խմում Մենակ է։ ես, արա մենակ օյաղ ես էի, արա ես ինչ ա կատում, սա խատերադով բանով սա խառնվել էին իրար, արա վարչությունից բժիշկ եկա, բան։ Արա ճնշում, սաղի ճնշումը մեռած ապես, ոնց որ դոզի տակ է։ Իջել էր, հա։ Ասում է, դու իմը չափում է նորմալ, ասում է, դու, ասում է, ցավոտ Ինչ իրանք են ուտեմ, էդի ես եմ ուտում։ Հա, սունկ տուր տաթևին։ Վերց։ Ում լխաշ վերց կե։ Մեջի ջուրը։ Թափ է։ Վերց կեր։ Քծի, Ոյ։ բանի, քծի մեկ էլ տղերքից մեկն ա, պովերն ասեց չայ է պատրաստը, տղերքից Համոն մեկն վա։ ասեց, իմ ոգի ուրցը մի քիչ շատ, արա ասեց, ինչ։ Ինչ։ Արա գնաց բացեց այդ տեսավ ինչ մեշոկով, մեշոկներով ուրց ա դրած։ Նա ասեց երկար ելնում էր, ասեց բիզ-բիզ սեն։ Ոտը տրորում էիր մի ամի։ Արա այդ ինչ հոտ է։ Հոտը գալիս է։ Նստեղ էլ էր էլ գալի։ Հետևորդներ ջան, այս էլ մեր օրը շատ լավ օր անցկացրեցինք։ Թրջվեցինք, սառեցինք, շոքեցինք, քրտնեցինք, ուրախացանք, կարևորը դաշտի Արմիլուխ։ Այո։ Դաշտի բարիքներով գնում ենք տուն։ Հասկացա։ Հե? Եվ ձեզ էլ ասում ենք Կարմիլուխը այդ նշանակում է հաջողություն, բաժանորդագրվեք, ես վայքում եմ, դուք լայքում եք։ Գնում։